Ամերիկայի ամբողջ մասշտաբով նա համարվում է լավագույն իրավաբաններից մեկը։ Ազգությամբ հայ Ալեքսանդր Մխիթարյանը Ամերիկայի մի քանի նահանգներում միաժամանակ ծավալում է իրավաբանական գործունեություն։ Ողջույն, ձեզ հետ կրկին Մարիանան է և այսօր միասին բացահայտելու ենք Ալեքսանդր Մխիթարյանի անցած ճանապարհը։ Լաս Վեգասում թերևս չկա մեկ հայ, ով չի ճանաչում Ալեքսանդր Մխիթարյանին կամ ինչպես սիրում են ասել տեղի հայերը, լոյեր Ալեքսին։ Սակայն նրան ոչ միայն ճանաչում են իր մասնագիտական փայլուն գործունեության շնորհիվ, այլև մարդկային այն բարձր որակների համար, որոնց կրողն է Ալեքսանդրը։ Հայկական համայնքի սիրելի լոյեր Ալեքսը պարբերաբար հանդես է գալիս բարեգործական նախաձեռնություններով, ինչպես նաև հովանավորում է հայկականության պահպանման նպատակով անցկացվող բազմաթիվ միջոցառումներ։ Լաս Վեգասի հայկական համայնքի միավորմանն ուղղված նրա քայլերը մշտապես բարձր գնահատանքի են արժանանում համայնքի ներկայացուցիչների կողմից։ Ալեքսանդրի նախաձեռնությամբ է կառուցվել Սուրբ Կիրակոս հայկական եկեղեցուն կից գործող խաղահրապարակը, իսկ այս պահին ընթանում են նրա հանձնառությամբ կառուցվող հայկական նոր դպրոցի շինարարական աշխատանքները։ Օտար երկրում ծնված, սակայն հայրենի դաստիարակություն ստացած մեր հայրենակիցը խոսում ու մտածում է հայերեն, սակայն տիրապետում է մի քանի լեզուների։ Ալեքսանդրի կենսագործունեության մեջ կարևոր դեր ունի հայրենիքը, ուստի հայրենիքում նույնպես նա կատարում է բազմաթիվ ներդրումներ ու հանդես գալիս բարեգործական նախաձեռնություններով։ 2009 թվականին Ալեքսանդրն ավարտել է Նյու Մեքսիկոյի համալսարանը, այնուհետև ուսումը շարունակել Whittier փաստաբանական դպրոցում, որտեղ դրսևորել է բացառիկ հմտություններ եւ ընդգրկվել պատվո-ցուցակում։ Nevada Legal Group-ի հիմնադիր եւ գլխավոր փաստաբան Ալեքսանդր Մխիթարյանը իրավաբանական գործունեությամբ զբաղվում է 2014 թվականից, ներկայացնելով ինչպես տարբեր բիզնեսների շահերը, այնպես էլ այն անձանց, որոնք ստացել են տարբեր վնասվածքներ անզգույշ կամ ոչ կանխամտածված գործողությունների հետևանքով։ Ալեքսանդր Մխիթարյանը իրավաբանական գործունեությամբ զբաղվում է Նևադա, Նյու Մեքսիկո եւ Օրեգոն նահանգներում։ Բարև ձեզ, պարոն Մխիթարյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Ձեզ ինչ շնորհակալ ենք։ Հայտնի է, որ դուք այստեղ եք ծնվել եւ այստեղ եք մեծացել, բայց շատ լավ խոսում եք հայերեն։ Կցանկանայի իմանալ, թե կոնկրետ երբ եք տեղափոխվել Լաս Վեգաս եւ ինչպես է ստացվել, որ դուք այսքան լավ եք խոսում հայերեն։ Ինձ թվում է այդ հայերեն խոսալու շնորհակալությունը կարամ տամ ծնողներիս, որտեղ առաջի օրվանից ոնց որ մեր տան մեջ մենակ կարում ենք իրավունք ունենք հայերեն խոսալու։ Կալիֆոռնիայում ծնվել, փոքր վախվանից գնացինք Նյու Մեքսիկո, տեղափոխվանք, ընդհանրապես հայ չկար, մեր ընտանիքն էր մենակ հայերը։ Այնտեղ մեծացանք, հետո երբ որ փաստաբանի դպրոց տեղափոխվա Նյուպորտ Բիչ, այնտեղ էլ ահագին հայերի հետ շփվեցի ու նոր 2015 թվականին ստեղ տեղափոխվանք։ Իսկ երբանից եք ունեցել մասնագիտական կողմնորոշում, այսինքն հստակ գիտեիք, որ պիտի իրավաբանական ուղղությամբ գնաք։ Դա մի քիչ դժվար հարց է պատասխանելը, երկար պատմություն ունի։ Ես sense չէի ուզել, ոնց որ այս առարկայով ես իմ կյանքս ոնց որ այդ ճամփով գնալ, ոնց որ պատահական եղավ, որ ես փաստաբան դառա, առաջ բիզնեսմեն էի, ոնց որ այդ լավ բիզնեսներով էի զբաղվում, հետո պահ եկա, որ մի քիչ դժվարացավ կյանքս բիզնեսների պատճառով, որոշեցի երևի ավելի լավ կլինի, որ պրոֆեսիա ունենամ, ես sense փաստաբանի հնարավորությունը ոնց որ եկավ ու sense շարունակեցինք։ Բայց կանգ չեք առել, հասել եք մինչև իրավաբանական դոկտորի աստիճանի, սա խոսում է, որ մասնագիտությունը շատ եք սիրել, այսինքն չցանկանալով թերևս։ Սիրելով չենք ոնց որ ուզել այս պրոֆեսիան ոնց որ չէի ուզում անել, ոնց որ ասում էինք, մտածում էի ինչ կարամ անեմ, որ ընտանիքիս պահեմ, ոնց որ չուզելով էսի արեցի, որտեվ գիտեմ ով որ այս գործով զբաղվում է, կարում է իր ընտանիքին լավ պահի, բայց հետո ընթացքում հասկացա, որ իրոք այս գործը շատ եմ սիրում։ Իսկ ինչ հեռանկարներ եք տեսնում, որովհետև գիտեմ, որ նաև այլ ուղղությամբ եք սկսել աշխատանքներ տանել, մասնավորապես հայկական դպրոց եք ցանկանում բացել Լաս Վեգասում։ Փորձում ենք այդ դպրոցը բացենք, ինչքան ընկեր ունեմ շրջապատում եմ, իրար հետ հավաքվանք, որոշեցինք, որ կարևոր բան է, որ մենք ունենանք մեր փոքր քաղաքում, մի բուր հայ ենք ստեղ, չկար ոնց որ մի բան, մի տեղ, որ մենք կարողանանք ցենտրալ երեխեքին տանենք, որ իրանք տեղ ունենան գնալու, որ այնպես հայկական շրջապատով իրանք զբաղվեն։ Իսկ դժվար չէ ձեզ համար տարբեր նահանգներում միաժամանակ գործունեություն ծավալելը։ Կյանքը դժվար է, պիտի կարողանաս պայքարես։
Բայց կարողանում եք համատեղել ընտանիքը, աշխատանքը, Անպայման։ իսկ ինչպես է ստացվում, որն է գաղտնիքը, որովհետև միաժամանակ տարբեր նահանգներում նույն գործունեությունը բարդ կլինի։ Մարդ պիտի հասկանա իր ժամանակը ինչքան թանկ է ու չզբաղվի այնպես բաներով, որ իրան չի օգնում։ Այսինքն ես առաջի օրվանից social media չեմ ունեցել, այդպես բաներով չեմ զբաղվում հեռախոսով, որ մի բանով զբաղվում եմ հեռախոսով, ուրեմն նշանակում է այդ իմ օգտի համար է, իմ բիզնեսի հետ կախված է, տելևիզորը այդպես չեմ նայում, իմ ժամանակը որ պիտի օգտագործվի կամ պիտի լինի իմ ընտանիքի համար կամ իմ գործի համար։ Ու մեկ-մեկ որ հանգստանալու ժամանակը գալիս է, դա ենք անում։ Իսկ ունեք ինչ-որ պլանավորած ժամանակացույց, որ հենց այդպես էլ առաջնորդվում եք։ Այսինքն հստակ գիտեք, որ նախապես տվյալ ամիսը այսպես է պլանավորված։ Ես այս գործը եմ շատ սիրում, որտեվ քանի որ այսքան աճելա մեծացել է իմ գործը ու հագին մարդու հետ աշխատում ենք հիմա, ինձ ավելի շատ իրավունքներ ա տվել, որ կարողանամ ես իմ ժամանակս այնենց դասավորեմ, որ պետք չի, որ ես իմ schedule-ը օրեօր բաժանեմ։ Ոնց որ հիմա իմ կյանքը այնպես է, որ կարողանամ երբ ուզեմ ինչ անեմ, բայց մոտավորապես ես գիտեմ իմ գործերը ինչ է եւ ում եմ պատասխանատու, այդ գործերն անում եմ, որ ամեն ինչ վստահ լինի։ Մի փոքր ձեր մասնագիտական ուղղվածության մասին կցանկանայի խոսել։ Կխնդրեմ, որ մանրամասնեք, թե իրավաբանական կոնկրետ որ ուղղությամբ եք դուք գործունեություն ծավալում։ Ընդհանրապես մեծամասնություն մեր գործը հիմա մենք զբաղվում ենք ավտոյի վթարներով, որ մարդիկ ստանում են մարմնավնաս, մենք օգնում ենք այդ մարդկանց, որ համ բուժում ստանան, որ կարողանան իրենց առողջությունը լավացնեն, ու այդ բուժում ստանալուց հետո ոնց որ այստեղի Ամերիկայի օրենքները իրավունք տալիս մարդկանց, որ իրանք կարողանան գումար ստանան իրենց վնասի համար։ Օրենքները մի քիչ ոչ թե մի քիչ լավ կոմպլեքս են, ապահովագրությունները այնենց են դասավորել իրանց օրենքները, որ առանց փաստաբանի հնարավորություն չկա, որ մարդիկ կարողանան իրանց համար գնան այդ կոմպենսացիան վեկալեն։ Իսկ նահանգների միջև օրենքների շատ մեծ տարբերություն կա։ Շատ չէ, բայց տարբերություններ կա։ Նրբիկ մանրամասններ օրենքների մեջ կա, որ չես հասկանում կամ չսովորես, կկորես։ Մոտավորապես 80%-ի օրենքները նույնն են, բայց այդ 20%-ը մեծ դեր է խաղում, որ հանգարցակի չիմանաս։ Նաև ի տարբերություն շատ իրավաբանական գրասենյակների հայտնի է, որ դուք անվճար խորհրդատվություն եք տրամադրում մարդկանց։ Այո, ճիշտ է։ Փորձում ենք ինչքան կարում ենք մենք մեր ազգին օգնենք, ինչ որ իրանք չեն կարում հասկանան որևէ միցե օրենքից, բացի վթարից, immigration-ից, բիզնեսից, ասենք իրանք խնդրեմ ունենում են իրանց տան վարձորների հետ, մոտավորապես կարում ենք իրանց ճիշտ ուղղությունը տանք, որ իրանք կարողանան այն խնդիրները հարցը լուծեն։ Կհիշեք որևէ դեպք ձեր մասնագիտական գործունեության ընթացքում, որ շատ տարբերվում էր մնացած բոլոր դեպքերից։ Ինքան այդպես եղել, ամեն օր մի բանով ոնց որ զարմանում ենք։ Ամենաարտառոցը որն է։ Ուզում ես ճիշտ իմանաս, մենք իրավունք չունենք դաժե խոսալու դրանց մասին, որտեվ կլիենտները այնց մեր օրենքները չի թույլատրում մեզ, որ մենք կլիենտների մասին խոսանք, բայց մի անգամ զանգ եմ ստացել, որ մեկը ուզում էր ինձ խորհրդակցել, թե որ այվարյան լինի, ինչ կարող ենք սպասենք դրանից։ Ես էլ պատասխանեցի, ասեցի կարող է սխալ տեղ եք զանգի ու այդբոյ տվեցի։ Այնպես հարցեր եմ ստանում մեկ-մեկ, ոնց որ մարդիկ ուզում են ինձի զանգեն հասկանան, թե ոնց իրան կարան օրենքների խախտումներ անեն իրավունքներով։ Ես էլ սիրուն ձևի ոնց որ կտրում եմ խոսակցությունն, ասում եմ դա լավ բան չի, ինչ որ դու հարցնում ես։ Եթե մարդը առաջին անգամ է հայտնվում այդպիսի իրավիճակում եւ չգիտի ինչպես արձագանքել դրան, չունի ինչ որ ծանոթ իրավաբան կամ այդ պահին չունի հեռախոսահամար, որը պիտի լինի առաջին քայլը նրա։ Արդյոք կարելի է արագ անմիջապես արձագանքել, կապվել ապահովագրության հետ, որը պիտի լինի քայլերի հաջորդականությունը։ Տես վթարի դեպքում, որ վթարի լինում է ամենակարևորը, որ դու կարողանաս ինչքան ինֆորմացիա հավաքես,
ով որ քեզ խփել է, իր ինֆորմացիան հավաքի, իր ապահովագրություն համարները հավաքի, իր ավտոյի նկարները վեկալ, իր պրավայի նկարը վեկալ ու փորձի տես կարողանաք զանգեք միլիցիան, որ գա ռեպորտ գրի, որտեղ դա ամենակարևոր փաստերն է, որ քեզ պետք է գալու ապագայում։ Երկրորդ ամենակարևոր բանը, որ դու քո ապահովագրության հետ ընդհանրապես չպիտի խոսաս կամ մյուսի ապահովագրության հետ չպիտի խոսաս, գոնե մի անգամ մինչև կոնսուլտացիա չանես փաստաբանի հետ, որտեղ իրանց գործը նենց է ստեղծված, որ իրանց ամենակարևոր շահը, որ կարողանա քո հետ շուտ խոսա ու քեզ ոնց որ ստիպի սխալ բան ասես ու զապիս անի քեզ այդ սխալ բանի վրա, որտեղ որ քո դեմ օգտագործի ապագայում։ Իսկ որ դու գնաս մի անգամից փաստաբանի մոտ, ինքը ինչ որ քեզ պետքա կարա խորհուրդ տա, որ դու հանգարցակի սխալ չարտահայտվես քո ապահովագրությունին կամ մյուսի ապահովագրությունին։ Լոյերին դիմես մի անգամից որ քո գործը վեկալի ու առաջ տանի։ Մարդիկան չեն ուզում լոյերով գործ անեն, լրիվ հասկանալի է։ Ու իրանք ուրախ են լինում վերջում, բայց այդ մարդիկ որ լոյեր են դիմում, շատ ժամանակ, համարյա 99% ժամանակ ավելի լավ վիճակում է վերջանում իրանց кейսերը, քան թե այն մարդիկ, որ լոյեր չունեն։ Այսպիսով, եթե Աստված մի արածցե, որևէ մեկը մի օր հայտնվի այդպիսի իրավիճակում, ոչ մի դեպքում չպետք է կապ հաստատեն ապահովագրական ընկերության հետ, այլ միանգամից կապվեն համապատասխան գծով իրավաբանների հետ։ Ես այդպես խորհուրդ կտայի, այո։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր նոր են սկսում իրավաբանի ճանապարհը։ Խորհուրդ կտայի մարդիկ, որ այդ ճամփով իրանք ուզեցել են շարունակեն իրանց կյանքը, հասկանան, որ այդ սովորելու վախտը ճիշտ է, կարևոր է, որ լավ սովորես, բայց ավելի կարևոր է, որ քո կյանքը շարունակվի։ Այդ մարդը, որ ուզում է փաստաբան դառնա, պիտի հասկանա, որ կյանքը շարունակվում է։ Համ կարա սովորի, համ կարա իր կյանքը ապրի։ Համ էլ փաստաբանի դպրոցը չի թողնում, որ դու մի գծով կարանաս գնաս առաջ, ինքը քեզի օբշի սովորացնում է օրենքների մասին ոնց մտածես։ Այնտեղ չի որոշում, թե դու ինչ ձևի փաստաբան պետք է լինես։ Դա թող մնա վերջը, որ ավարտես, հետո հասկանաս ինչ գործի առումով ուզում ես շարունակես քո կյանքը։ Ավելի շատ երևի պրակտիկայում են, չէ՞, մարդիկ հմտությունները զարգացնում, քան կրթության մեջ։ Մասնավորապես այս բնակավարում կրթությունը քեզ չի սովորացնում ոնց փաստաբան լինես։ Կրթությունը քեզի սովորացնում է ոնց փաստաբանի նման մտածես ու որտեղից դու կարողանաս ճարես քո հարցերի պատասխանները։ Այսօր բարով ամենադժվար բանը դա է, որ դու կարողանաս հասկանաս ինչ հարց է, որ դու պիտի լուծես ու այդ պատասխանը որ դու պիտի գտնես։ Բացի նրանից, որ ձեզ ճանաչում են որպես առաջատար իրավաբան, նաև ճանաչում են որպես բարեգործություններով հայտնի մարդ։ Այս առումով նաև հայտնի է, որ դուք դպրոցի շինարարություն եք սկսել, բայց արդյոք հնարավոր է միայնակ տանել այդ հսկայական աշխատանքը։ Ցանկանամ, որ մանրամասնեք, թե ինչ փուլում է դպրոցի շինարարությունն այս պահին։ Մենակով չենք կարող ոչ մի բան անենք, մենք իրար հետ ենք կարող ամեն ինչ կատարենք։ Ամենակարևորը առաջի քայլն էր։ Առաջի քայլը եղավ ու մարդիկ սկսեցին մեր հետ օգնել, ինչ որ կարող են ֆինանսական գործով, խորհրդակցելով, որ այս դպրոցը կատարվի։ Հələ լիք օգնություն է մեզ պետք, որտեղ որ մինչև հիմա բարեգործությունը որ արել է, ոնց որ արդեն իր լիմիտներն են հասել, վերջի 20%-ը հələ ոնց որ մեզ հələ պետք է որ ժողովրդից ոնց որ կարողանանք մարդիկ որ առաջ կանչենք, որ հովանավոր են, թե սենյակները հովանավոր են իրանց անունով, թե իրանց ծնողների անունով, թե իրանց երեխեքի անունով, հələ լիքը տեղ կա հովանավորելու համար։ Լավ, հուսանք, որ շատ շուտով արդեն կանգնած կլինի դպրոցն ամբողջությամբ եւ կրթություն կտա մեր հայ մանուկներին։ Մերսի։ Պարոն Մխիթարյան, շնորհակալ եմ շատ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ նաեւ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր ամբողջ գործունեության համար, որովհետեւ այն սերը, հարգանքը, ճանաչումը, որ դուք վայելում եք Լաս Վեգասում, վառ ապացույցն է այն բանի, որ դուք ոչ թե սովորական իրավաբանական ծառայություններ եք մատուցում, այլ առաջին հերթին մարդկային բարձր արժեքներով եք աչքի ընկնում, ինչպես նաև օգնում եք մարդկանց,
Շատ շնորհակալ եմ ձեզ դրա համար եւ շատ լավ կլինի, եթե դուք այս նույն եռանդով շարունակեք ձեր գործունեությունը։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ ձեզնից եմ շնորհակալություն, որ ձեր ժամանակը իմ հետ անցկացրիր այսօր։ Շնորհակալ եմ շատ։ Բանը վերևը որ դրած է, ես այդ ամեն օր նայում եմ էդի, որ հիշեմ թե ես ով եմ։ Հովհաննես Թումանյանի բանը գրվածքներ են։ Սիրելիներս, կարծում եմ ձեզ հետաքրքրեց Ալեքսանդր Մխիթարյանի անցած ուղին, քանի որ այն ոչ միայն ուսուցողական էր, այլև ոգևորիչ։ Չմոռանաք մեկնաբանություններում գրել ձեր կարծիքը, ինչպես նաև հետևել իմ ալիքին, քանի որ շարունակելու ենք միասին բացահայտել Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ այնտեղ գործունեություն ծավալող մեր հայրենակիցներին։ Իսկ ձեզ հետ Մարիանան էր, մնացեք բարյավ, ցտեսություն։